եւ պահակությունը թողեցի գնացի դարա շտաբոկության դուժան մայոր Վարդան Ղուկասյանը ԵՊՄ-ի Միբեդի տեղակալ Նորից բարի երեկո, սիրելի ժողովուրդ, տելի միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս։ Ես այսօր մտադրություն չունեի հաշվի առնելով, որ նախատոնական իրավիճակ է եթերանել, բայց քանի որ թեմաները կարող էին կուտակվել և հետո երկու-երեք ժամ խոսել, ես որոշեցի եթերանել նախատոնական, չնայած Հայաստանի Հանրապետությունը, այսօր որ հիմա հենց հիմա դուրս գաք քաղաքամայր Երևան, մեկը հենց Երևանը, մենք տեսնում ենք, որ Երևանը բացարձակապես չի պատրաստվում որևիցե մի միջոցառում նշելու։ Մենք հիմա դրան մի փոքր ուշ կանդրադառնանք սեպտեմբերի 21-ի ընդհանուր իրավիճակին։ Հիմա շատ կարճ մի 2-3 հայտարարություն։ Ես ստիպված եմ նորից անցնելու Արցախի թալանի թեմային, ինչպես նաև ևս մեկ հետաքրքիր բացահայտման, որը որ մինչև այսօր եղել է թաքնված։ Մի խոսքով այսօրվա հաղորդումը, ինչպես և մնացած բոլոր հաղորդումները, իրենց բնույթով ևս շատ հետաքրքիր են և, այսպես ասած, ինֆորմացիոն առումով հարուստ։ Նախ, մինչ անցնելը բուն թողարկմանը մի երկու նորություն, ուրեմն համացանցում ակտիվոր են տարածվում երկու երեխայի տեսաուղերձ, մի տղա, մի աղջիկ կամ քուլ աղբեր, ինչպես նաև ոմն Մխիթար Ալումյան, որը որ հիմա չգիտեմ դատախազության դեմ նա, ԿԳԲ-ի դեմ նա, ՊՆ-ի դեմ նա և այլն։ Ես այս մարդու ճանաչում եմ հերակա, ոնց հասկացա։ Լսեցի, որ ուզում են կապնվեն ինձ հետ, ինչ-որ օգնության կարիք, բանը դատախազությունից է գումար ուզում, արդարադատությունն է ուզում և այլն։ Ես հետաքրվեցի այս մարդու, որովհետև հիշում էի, որ Մխիթար Ալումյան հետ արձակուրդների թեմա դեսդեն ինձ անդա դրա մասին սիստեմատիկաբար գրել են։ Եվ հիմա էլ հելել անգելա դատախազության դռներով, տոլիբան ՊՆ-ի կամ ՆԴԴ-ի մեկստեղ, մեկ ընդեղ, ուրեմն ես հետաքրվեցի, հիմա միանգամից ուզում եմ դիմեմ այդ նույն Մխիթար Ալումյանին և այն մարդկանց, ովքեր որ ոնց մոտ տվյալ անձը իր երեխաներով հանդերձ առաջացրել է խղճահարություն։ Նախ ասեմ, որ Մխիթար Ալումյանը, երբ որ Դավիթ Տոնոյանը պաշտպանության նախարար էր, այն ժամանակ էր դեռ տերորի ենթարկում ՀԱՊՆ-ն։ Տերորի արդյունքում պաշտպանության նախարարությունից պոկեց կամ ստացավ հողատարածք, փող տվին, համ հող են տվել, համ փող են տվել։ Գիտեմ, որ իր պաշտպանության նախարարության դեմը նստացությանելու ժամանակ իր հետ հանդիպման են եկել ազգային ժողովի այն ժամանակվա պատգամավորներ Ծառուկյան Արծումը և Դալակյան Ռուբոն, Էտա Գագոյ, Գագոյի կումից։ Գիտեմ, որ Էտա Գագոյ սրատունը ռեմոնտ արեց, գիտեմ, որ գումարներով օգնեց Էտա Գագոյ, գիտեմ, որ Տոնոյան Դավիթը $4,000 գումար է տվել Մխիթար Ալումյանին, որ հիմա նստած է դատախազության դեմ։ Իմ հետ կապի դուրս եկան ռազմական ոստիկանության աշխատակիցներ, որոնք ասեցին, մենք էլ ենք փող տվել, մենք էլ ենք աջակցել, տարեր ենք, բերեր ենք, ամեն ինչով։ Ավելին, նույն Մխիթար Ալումյանին առաջարկվել է աշխատանք հանքավանում Անի ռեզորտ, որպես պահակ, մեկով գործի, մեկով տանը, 280,000 դրամ աշխատավարձով, իտոգում հարկերը, տուրկերը պահած, 230,000 դրամ պիտի ստանաս։ Աշխատանքը առաջարկվել ծաղկաձոր ոսկու աշխարհում, չի գնացել։ Կինը գտնվում է Եվրոպայում, դիմել է քաղաքական ապաստանով։ Ես հարցրեցի այդ նույն Անի ռեզորտի աշխատանքի հետ կապված, ինչն է պատճառը, որ այս մարդը չի աշխատում, չի ցանկացել աշխատել, ասում եք ես այդ տղեն եմ աֆիցեր գալով լեմեթան բանը պահակություն անեմ։ Նախ աֆիցեր չէ, այլ ենթասպա, պարոն ենթասպա Ալումյան։ Ինչ վերաբերվում է ձեր են արտահայտությանը, որ ձեզ աշխատանք առաջարկել են և դուք չեք համաձայնվել, տիպի պահակություն,
հիշեցնել, որ մայոր Վարդան Ղուկասյանը պահակություն էր անում, ոչ թե միայն պահակություն, և աշխատում էր հենց նույն Կալինինգրադում, նաև, այլ մի կոմ թողամ Եվրոպա, թե ինչ աշխատանքներ այդ արել դեզդեն, որը որ ոչ մի հայ կարող ասի ընձի պալոշ չի։ Աշխատել եմ և Ռաստովում, և Վարոնեժում, եղել եմ խանութի պահակ, Վարոնեժ, շորի խանութի պահակ, Ռաստովում եմ աշխատել, Կալինինգրադում եմ աշխատել, մի հատ բնակելի շենք էր, այդ բնակելի շենքը պատսնոս էր, ու ես այդ քնը պահակ էի։ Կալինինգրադում կա այդպես Սուրմալուի նման մի տեղ, այդտեղ եմ աշխատել բնը պահակ, մի օր գործի, երկու օր տանը, այն պահակությունից գնում է այնտեղն է պահակություն անում, այնտեղից գնում է այնտեղն է պահակություն անում, մինչև իմ տունը վաճառվեց, մինչև իմ դիպլոմը հաստատվեց, և պահակությունը թողեցի, գնացի դառա շտաբօգնության բուժակ, մայոր Վարդան Ղուկասյանը ԵՊՄ-ի միլպետի տեղակալ և այլն։ Աշխատանքի մեջ անամոթ ոչինչ չկա, ինքեր Մխիթար Ալումյան, ավելի լավ է գնալ աշխատել, քան թե ընգնել տերորի ենթարկելով փող մուրալ, այդ ով է ձեզ բնապարտական։ Իմ ստեղի այս տարածքի մաքրությունը անում է մի հատ երիտասարդ, մի հատ աղջիկ այդ միասին, եկա տվայով, ամեն օր պիլասոսը առած փոշի մաքրող բաներով, այս սաղ սենյակները մաքրելով գնում է, այս ամբողջ բնաշենքը, եկա տվայով, որ մի հայ տղեն կգար, այնտեղ որ ասում է բոյը տեղը, բուսատը տեղը, իա քվոր հետ միասին, այդ մարդիկ այս շենքերի, այս այսպես ասած դոմիգների մաքրությունն անում է, և ես այդտեղ ոչ մի անհարմար բան չեմ տեսնում։ Տարածքում գործող, իհարկե տարածքը փակ տարածք է, բայց տարածքում գործող բոլոր կաֆեները, առևտրի կետերը այդպիսին, որոնք որ կան հենց այս կոմպլեքսի մեջ, մեծ մասը տղամարդիկ են, և այդ համ վաճառող են, համ բանվոր են, համ մատուցող են, համ մենեջեր են, և ինչ այստեղ բանը, տան հարմար, որ աշխատանքը թողած, հիմա երեխաներին էի, քո երեխաներին ես ներգրավել, ներքաշել, քո բանի մեջ, ու ասում են մեզի տերել եք, մեզի փող տվեք, մեր էսի տվեք, եղբայր գնա աշխատի, գործ տվել են, ի՞նչ ես աշխատել, Գագոյի մաշկելուսը չի, Գագոյ քեզ գործ առաջարկի, ինչ չես գնացել Գագոյի մոտ աշխատես, Ծառուկյան, ազգանունը տամ, հիմա Վարդան Ղուկասյան, Վարդան Ղուկասյան, ինչ անի Վարդան Ղուկասյանը, եղբայր, աշխատանքի մեջ անհարման ոչինչ, ոչինչ չկա, պատերազմի օրերին, 44 օրյա, ես բանը հիշում եմ այդ օրը անգիր, երբ որ մի հատ ալկաշի, բարես ամենաբուն իմաստով բոմժի, կատաֆալքի վրա բանը պարկացրած, սիստեման ձեռը մի ասած ես մցրեցի Կալինինգրադի ԲՍՄՊ, ունդեղ հավաքված էին հայեր, լեննագանցի հայ, որից տեսան աշկերտները դրավ քյալեկը, Վարդան Ղուկասյանը ալկաշա տանը բերեն, բա աշխատանքը դա, ասենք առաջ, մի հետաքրքիր բացահայտում Երևանի քաղաքապետարանի Վազգենի քվոր, վայ ես երբ պիտի հասնեմ իմ տուն, Վազգենի քվոր այն ծծեր Անի Խաչատրյանի վերաբերյալ, այն մարդ գնալով ավելի ու ավելի հետաքրքրանում, բանից պարզվում Անի Խաչատրյան հղի է, 4 ամսական հղի է ծծերը, բայց քանի որ սաղծից է, այդ ծծերը թույլ չեն տալի շրջակա միջավայրին արձանագրել, որ ծծեր հղի ծծեր, ես ոչ մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ, էսի այն գյադուն օգտագործում, որ ՓԴՄ-ը արմավիր գերակատարողական հիմնարկին, թե գյադենա սրան օգտագործում, եթե գյադենա սրան օգտագործում, ընչյա հղիացրեմ, կամ այս տարիքում այքո խիղճը մեռնի, 9 տարի վրետ փոքր, նյուժելի քեզ թվմա,
որ ես գյադ են բերդիս դուրս հեկա, պիտի գա ծչիկուտը բրնի, ընգնեք հյուսիսային պողոտայուն, վասիմնացս մնե ուժե, պացելույ մենյա վիզձե, երկի տակ էթակ ու գա, ասիք սա եմ ուզում հասկանամ, ով ումացը սնեմ, օգտագործում ավել, ենի սրա, թե էսի սրա, բայց այն, որ ինձ ասեցին ծծեր, հաղի ծծեր, չորս ամսակ, ա, այդ ես արդեն ասեցի, վաո, մայ գադ, որոստի ես մի պա պատկերացրեցի են զահուրելի տեսարանը, արմավիր քրեակատարողական հիմնակ, տեսակցության, երկարատև տեսակցության համար նախատեսված սենյա, ընդե դիվանա և կրավաթա։ Չգիտեմ, որ մեկի վրայա տեղի ունեցել սերամարտը, բայց ես պրոստը պատկերասեցի, եթե ըտեղ ինչ-որ եկնային գրասենյակը ինձ ուղարկեր կադրերը ինչ հատ տեղի ունեցել, ինձ սերական ակտը չի հետաքրը ծծերի ու այդ գյատու, բնավ, ինձ պրոստը հետաքրքիր էր ծծերի, դոշերի տատանումները ըստ ռիխտերի սանդղակի, ինչ տատանումները եղե է տոնիկ, կլոնիկ, դրթող, բրթող, հերող, է դղրդացող, այս ես ուզում եմ այդ այնց մենը, կայլ անդրա դեմքնել, պակել, նաներ, պակել, ռածի բոգը, ինձ ոչ ման չետաքրում, ինձ մենակ հետաքրքիրը ծծերի տեղաշարժը, ոնց հա էղ է, այսինքն եթե պարկած էղ է, դլմ գլմ, եթե մեշկի ա էղ է, ես չի գիտեմ է ձենց, գնացե էկ է են ծայր կոլըքը, որ կա, Մասկվա, Սվանյատ կալա, ա եթե շան դիրքովա շին է, էդ ծծերը ոնց հա գնացե էկ է, կայնած դիրքովա շին է, այդ այնց մեն որ դաժը էսի հասցնելի հղիանալի, նու, ես չի գիտեմ, այսի այնց հետաքրում, ես ամեն ինչ կտայ մենակ էտ էս հարանը, դեմք, բա, որ, չի տարքրում, մենակ տծեր, մենակ տծերը ինչ տիպի է էտա, ոյ, մենք մանրամասըն, էլ ավելի մանրամասըն, խոսենք, ես հիմա պատկերացնում եմ, որ արմավիր քերակատարողական հիմնակը պայթավ, արդեն սաղ, կամերներ, խծեր, հետա կալանավորնի, տատապարծալնեի, իշկան էլ որ ընդեղ ուսիլենի ատված, մի եվ նույնա, ես հատվածը տիկտոքով, ես ակետա, կշրջանարվի, ես ուզում է, այդ հարցը կոմարդում տալու են, ասելու են, արա, լավ, ճիշտ ասեմ դոգը, ինչ դիրքով է շինելի, հետաքրքիրա, ուզում ենք հասկնանք էտ, ստեղ գիտաֆիզիկական, երկրաբանական, ընդերքաբանական աշխատանք պիտի տարվի, ես այլ տեսարան եմ, ինձ ուրիշ բան չի հետ, են որ մարդի կազմա տեսնեմ անին ու նոր մերնեմ, ես ուզում եմ տեսնեմ անին, բայց անի ծծերը տենամ այդ պահին ինչա կատարվապ ու նոր մերնեմ, ատենց երբ կա, ագար կա, ծծեր, ոչ, սողը ծծեր,